Նիկոլ Փաշինյանը երեկ հանդիպել է ՏՏ ոլորտի ներկայացուցիչների հետ եւ պատասխանել նրանց հարցերին։ Հրապարակված տեսանյութից պարզ է դառնում, որ անկախ հարցերից Փաշինյանը հիմնականում խոսել է իրական Հայաստանի իր գաղափարախոսությունից։ Երկրի ղեկավարը կրկին իր վրդովմունքն է արտահայտել, որ մարդիկ ներկայանալիս ասում են «վանեցի են, ոչ թե դիլիջանցի»։ Փաշինյանը պարզվում է ծանր է տանում նաեւ, որ երեխաները Մասիսն ու Ցեղասպանության հուշահամալիրն են նկարում։ Ասում եմ մեծ տպեք է երեխեքի նկարած ֆոտոները, հետո մի խումբ մտավորական գործընկերների, ում հետ որոշակի նաև հարաբերություն կա, հրավիրում եմ ու իրանց հետ սկսում եմ քննարկեմ, ասում եմ կարաք ինձ բացատրեք, ինչի է երեխեքը իրանց պատուհանից երևով, իրանց միջավայրում երևացող այդ հոյակապ սարեր այդ լեռնաշխարհ այդ բնությունը չեն նկարում։ Այս նկարների մեջ չկա ոչ մի ոչ առանձնահատկություններ, որ չկար ոչ մի բան, որ երեխեք չհարցրել, գուցե իրանք ոչ մի անգամ չեն տեսել։ Չկար ինչ-որ բան, որ իրանց ամենօրյա կյանքի հետ առնչվում է։ Ամենօրյա կյանքի, կարան իրանց շանը նկարեին, կարան սարը նկարեին, կարան իրանց գյուղը նկարեին, կարան իրանց փողոցը, իրանց դպրոցը, իրանց ընկերուհուն, իրանց ծնողին, իր տատիկին, իր ուսուցչուհուն, ուսուցչին, բայց ոչ մի բան։ Եվ դա շատ ծանր տպավորություն թողեց իմ վրա, այն առումով, որ ես հասկացա, որ մենք նաև կրթական համակարգով, մենք մեր երեխեքի կտրում ենք իրանց իրական միջավայրից եւ դնում ենք մի հատ ուրիշ հարթության վրա, որտեղ է այդ հարթությունը եւ ուրա տանում այդ հարթությունը այդ երեխեքին։ Դնում ենք իդեալի հետևից մրցավազքի մեջ, մինչդեռ իրանց միջավայրը, որտեղ իրանք ապրում են, իդեալը է դա։ Կառավարության ղեկավարը կարծում է, որ Հայաստանում ոչ մի նորմալ մասնագետ պետական համակարգում չի աշխատի, որովհետև աշխատավարձերը չափազանց ցածր են։ ՏՏ ոլորտի ներկայացուցիչների հետ հանդիպմանը Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվել են, թե այդ դեպքում ինչու աշխատավարձերը չեն վերանայվում։ Ես ձեզ անկեղծ ասեմ, գիտեք ինչքան քննարկում ենք այդ որոշումը, որը մենք մեր մեջ կայացրել ենք, բայց ինչի չենք բարձրաձայնում այդ որոշման մասին։ Ասեմ ինչի չենք բարձրաձայնում։ Վախենում ենք, որովհետև նոր առիթ ենք տալու, որ ասենք Հայաստանի ակտիվ հանրության 97%-ը իր իմացած բոլոր հայհոյանքները ուղղի մեր հասցեին։ Վախենում ենք։ Մտածում ենք, հիմա այդ բոլոր սխեմաները կան, պատրաստ են, հիմա որոշումները կայացված են, հիմա ես հանձնարարել եմ, որ մենք հանրային կոմունիկացիա ռազմավարություն մտածենք, թե ոնց անենք, որ հայհոյանքները ճիշտ կառավարենք։ Նախորդին ողբերգական դեպք է տեղի ունեցել Տաշիր քաղաքում երկու արցախցի պատանիների միջև վեճն ավարտվել է սպանությամբ։ Քաղաքի Սարչապետ բնակավայրից դանակահարված վիճակում հիվանդանոց է տեղափոխվել 18-ամյա Տիգրանը, որը գիտակցության չգալով մահացել է։ Ոստիկանությունն այսօր հայտնաբերել եւ ձերբակալել է սպանության գործով կասկածյալին, որը նույնպես Արցախից է 17 տարեկան ավագ դպրոցի աշակերտ։ Այսօր կեսօրին խոշոր ավտովթար է տեղի ունեցել Սյունիքի մարզում, Կապան քաղաքում բախվել են ջիպ եւ Մերսեդես Մագնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով երկու ավտոմեքենաներն էլ դուրս են եկել երթևեկելի գոտուց, բախվել Քարե Պարսպին եւ Երկաթե Աղբարքխին։ Վթարի հետևանքով վարորդներ եւ 4 ուղևորներ տարբեր մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հիվանդանոց։ Վրաստանում երեկ կայացած դիմընտրություններն ավարտվել են զանգվածային անկարգություններով։ Ընդդիմությունը մինչև քվեարկության արդյունքների ամփոփումը բողոքի ակցիա էր կազմակերպել Թբիլիսիում, ապա ներխուժել են նախագահական պալատ։ Ոստիկանությունն ուժով հեռացրել է ցուցարարներին ըստ պաշտոնական տեղեկության։ Տեղի ունեցած անկարգությունների հետևանքով տուժել է 6 ցուցարար եւ 21 ոստիկան։ Եվս 30 մարդ տեղում բուժօգնություն է ստացել։ Ոստիկաններից մեկի վիճակը ծանր է, կան ձերբակալվածներ։ Վրաստանի վարչապետի գնահատմամբ Սահակաշվիլիի կուսակցությունը փորձել է երկրում Մայդան կազմակերպել։ Կոբախիձեն Եվրամիության դեսպանի վրա է դրել Թբիլիսիում անկարգությունների եւ սահմանադրական կարգը տապալելու փորձերին աջակցելու պատասխանատվությունը։ Նա հայտարարել է, որ օտարերկրյա գործակալները կչեզոքացվեն եւ կզրկվեն վրացական քաղաքականությանը մասնակցելու հնարավորությունից։ Իսկ Վրաստանի պետական անվտանգության ծառայությունը հայտնել է, որ առգրավվել են զենք եւ պայթուցիկ նյութեր, որոնք նախատեսված էին հոկտեմբերի 4-ի դիվերսիայի համար։ Հզոր ձնաբուքի պատճառով մոտ 1000 մարդ, այդ թվում զբոսաշրջիկներ եւ ուղեկցող անձինք արգելափակվել են Էվերեստ լեռան տիբետյան կողմում։ Հարյուրավոր տեղացիներ եւ փրկարարական խմբեր են ներգրավել ձյան մաքրման աշխատանքներում ավելի քան 4900 մետր բարձրության վրա։ Ձյան տեղումները սկսվել են ուրբաթ երեկոյան եւ շարունակվել ամբողջ շաբաթ օր։ Երեկվանից դադարեցվել է տոմսերի վաճառքն ու մուտքը Էվերեստի գեղատեսիլ գոտի։
Ուզբեկստանի 27-ամյա քաղաքացին Մոսկվայում ներկայացել է որպես գեներալ Շոյգուի զարմուհի եւ շուրջ 100 մարդկանցից խլել է ավելի քան 200 միլիոն ռուբլի։ Պարզվում է, նա Մոսկվայի բնակիչներին համոզել է ներդրում անել իրենց ընտանեկան բորսայում 1.5 միլիոն ռուբլի եւ ստանալ տոկոսներ։ Տասնյակ քաղաքացիներ են դարձել նրա խաբեության զոհը։ Հանրապետության տարածքում հոկտեմբերի 6-ից 10-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա եւս 2 աստիճանով։